սովամահությունից մինչև Խոշտանգում։ Լեռնային Ղարաբաղում 9 ամիս տևած շրջափակման ու դրան հաջորդած ռազմական գործողության հետևանքները հավաքագրելու և զեկույցով ներկայացնելու համար Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը փաստահավաք աշխատանքներ է իրականացնում։ Արդեն պարզել են, որ ռազմական գործողությունների ընթացքում քաղաքացիական անձանց շրջանում մահվան, մարմինների անարգման, անդամահատման դեպքեր են արձանագրվել։ Դատաբժշկական փորձաքննությունը կտևի 5-ից 6 ամիս, որից հետո կտրվեն իրավական գնահատականներ ու կներկայացվեն համապատասխան մարմիններին։ Խոշտանգումների վատ վերաբերմունքի կամ անդամախեղումների վերաբերյալ կան նկարներ, որոնք հնարավոր պատճառներն են, կարող են լինել խոշտանգումներն ու վատ վերաբերմունքը կամ անդամախեղումները, բայց դրան փորձագիտական եզրակացության արդյունքում միակ հնարավոր կլինի պնդել, որ հանցագործությունների կամ խախտումների արդյունք է։ Ռազմական գործողություններից հետո թեև Ադրբեջանի իշխանությունները կտրուկ փոխեցին հրետորաբանությունը և Լեռնային Ղարաբաղում ապրող հայերին անվտանգության խոստումներ էին տալիս, նրանց տարիներ շարունակ քարոզած ատելությունն ադրբեջանական հասարակությունը այդ արագությամբ մոռանալ չկարողացավ։ Սոցարթակներում հատկապես կորած անձանց նկարների տակ նրանց հայտնաբերելու, խոշտանգելու և սպանելու կոչեր էին հնչում։ Մարդու իրավունքների գրասենյակում արձանագրում են. 9 ամսվա ընթացքում ստեղծվել են բոլոր պայմանները Լեռնային Ղարաբաղը հայաթափելու համար։ Ուրեմն տարածում, սոցիալական ցանցերում 2020 թվականի կամ այլ զինվորական գործողությունների ընթացքում իրականացված խոշտանգումների կամ սպանությունների դեպքերի, որի միջոցով նպատակ էր ուրեմն դրվում վախի մթնոլորտ ստեղծել։ Անձանց տեղափոխման պատճառը ընդ երկարատև ուրեմն բլոկադա, շրջափակումը, այդ բլոկադայով պայմանավորված պատճառները, բացի այդ էլ զինվորական գործողությունները, որոնք մարդկանց մոտ վախ ու սարսափելն առաջացնել, անորոշություն ապագայի նկատմամբ, ինչպես պարտադիր է հանդիսացել տեղափոխման։ Մարդու իրավունքների խախտումները ըստ գրասենյակի փաստահավաք աշխատանքի շարունակվել են նաև բռնի տեղահանման ընթացքում։ Ապօրինի անցակետում արձանագրվել են անբարյացական վերաբերմունքի, հոգեբանական ճնշման դեպքեր, որի հետևանքով անգամ որոշ արցախցիներ ուշագնաց են եղել։ Հատուկ վերաբերմունք է եղել Խաչի նկատմամբ, եթե Խաչով մեքենաներ են եղել, դրանք առանձնապես են կանգնացրել, Խաչի տեսնելուց վերցրել են, գցել են գետնին, ոտի տակ են գցել և սկսել են հայհոյել։ Ըստ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի նախնական տվյալների, Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների ընթացքում մահացել է 24 քաղաքացիական անձ, 6-ը անչափահաս։ Բռնի տեղահանման ճանապարհին մահվան 1 դեպք է գրանցվել։ Էմիլիա Հոսյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։